Բռնցքամարտի հերթական միջազգային մրցաշարը Երևանում այս անգամ ռինգը կրցեր եւ ավագ տարիքի պատանիներինն է։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի եւ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ մեր երկրում անցկացվում է բարեկամության գավաթ մրցաշարը, որին մասնակցում է Հայաստանի, Վրաստանի եւ Ռուսաստանի ավելի քան 150 պատանի մարզիկ։ Հայաստանը ներկայացնում է նաեւ այս տարվա Եվրոպայի չեմպիոններն ու մրցանակակիրները։ Բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահը նշում է, որ սա կարևոր է ոչ միայն մարզիկների փորձի ձեռքբերման, այլև Հայաստանը ավելի ճանաչելի դարձնելու համար։ Հովսեփյանը նաև նշեց, որ ձգտելու են աշխարհի առաջնությունը նույնպես Հայաստան բերել։ Հայաստանը այս տարի դարձել է միջազգային բռնցքամարտի կենտրոն, ոնց որ, ու մենք ամեն ինչ անում ենք, որ այդ ուղին բռնած ավելի շատ զարգացնենք և բռնցքամարտի ավելի շատ երկրներ հրավիրենք Հայաստանի Հանրապետություն մեր բռնցքամարտը նախևառաջ զարգացնելու համար, դա հաջորդ ամենամեծ նպատակը, դա աշխարհի առաջնությունն է, իհարկե ամենամեծ իրադարձությունը մեր սպորտաձևի, և մենք ուրախ կլինենք, եթե այդ շանսը լինի, որ մենք տրամադրենք մեր տենդերը, մենք կտրամադրենք, տենդերը կներկայացնենք և կփորձենք հաղթել։ Երևանի քաղաքապետարանի սպորտի վարչության պետ Արսեն Մակվեցյանն ընդգծում է, որ այսպիսի մրցաշարերը նպաստում են մայրաքաղաքի սպորտային զարգերակը ակտիվ պահելուն։ Շատ են կարևորում նման միջոցառումների անցկացումը, հատկապես միջազգային մրցաշարերի անցկացումը։ Երևանի քաղաքապետարանը այս տարի կազմակերպել և անցկացրել է նաև ազատ ոչի իմշամարտի միջազգային մրցաշար, նաև նախատեսում ենք անցկացնել հունարեմյական ոչի իմշամարտի միջազգային մրցաշար։ Մրցաշարի ներկային նաև պատվավոր հյուրեր Ռուսաստանից բարեկամության գավաթի մրցաշարն այս տարի անցկացվել է նաև Ռոստովում։ Երևանի քույր քաղաքը սիրով է էստաֆետը հանձնել մեզ։ Нас связывают долгие годы побратимские связи. Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի հետ տարիներ շարունակ մեր կապը եղբայրական է եւ մենք ուրախ ենք էստաֆետը հանձնել Երևանին։ Պատանի բռնցքամարտիկների համար սա շատ կարեւոր է։ Նրանք ձեռք են բերում միջազգային փորձ եւ հետագայում ավելի մեծ ստուգատեստերում նրանց համար անհամեմատ հեշտ կլինի։ Նմանատիպ մրցաշարերը կարեւոր են նաեւ մարզիչների համար։ Մրցաշարի մեկնարկային օրը կայացել է 30-ից ավելի մենամարտ, հայ մարզիկներից հատկապես լավ տպավորություն թողեցին ու հաղթանակներ տարան 46 կիլոգրամ քաշային Էրիկ Սենյուրջյանը, 50 կիլոգրամ քաշային Արթուր Հովանիսյանը, 54 կիլոգրամ քաշային Բոլոդյա Գևորքյանը, 57 կիլոգրամ քաշային Արթուր Ավետիկյանը եւ 60 կիլոգրամ քաշային Հարություն Խաչատրյանը։ Մրցաշարի եզրափակիչները կկայանան նոյեմբերի 26-ին։ Արամ Մանուկյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։